Ռուսաստանում չափազանց բարդ վիճակ է կորոնավիրուսի համաճարակի տեսանկյունից, աճում են ոչ միայն թվերը, այլ նաև առկա է վարակի մուտացիա, հայտնաբերվել է դելտա եւ անգամ դելտա պլյուս տեսակը, որն ավելի վարակիչ է։ Մոսկվայում, Սանկտ Պետերբուրգում կիրառվում են նոր սահմանափակումներ, առաջին հայացքից համաճարակային եւ թերևս արդեն սովորական դարձած այդ լարումն այդուամենայնիվ բավականին ուշադրության է արժանի, այդ թվում Հայաստանի համար եւ մի քանի առումով։ Նախ, առավել ուշադրության է արժանի այն, որ կորոնավիրուսի դեմ պատվաստանյութն առաջինը հայտնագործելու, գրանցելու եւ կիրառելու մասին հայտարարած երկրում այսօր համաճարակային բարդ վիճակ է։ Ռուսաստանը առաջինը հայտարարեց Սպուտնիկ պատվաստանյութի մասին, առաջինը գրանցեց այն, թեև միջազգային կառույցները դեռևս ձեռնպահ են մնում այն գրանցելուց եւ միջազգային անձնագիր տալուց, բայց հենց առաջինը գրանցած երկրում համաճարակային իրավիճակը մեղմվելու փոխարեն ավելի է բարդանում։ Իդեպ, գուցե այստեղ է նաեւ այն պատճառը, թե ինչու ռուսական Սպուտնիկը չի արժանանում միջազգային ճանաչման եւ կանաչ լույսի, որովհետեւ առաջանում է հարց. արդյոք Սպուտնիկը այնքան էլ էֆեկտիվ չէ վարակի դեմ պայքարում։ Իսկ այստեղ իհարկե Հայաստանի ուշադրության հարցն է, այն իմաստով, որ Սպուտնիկը հավակնում է լինել Հայաստանում ամենաշատ գործածելին, համենայն դեպս դատելով ներկրվող խմբաքանակներից եւ քննարկումներից, ըստ որի կարող է ներկրվել մոտ 1 միլիոն դեղաչափ։ Թե այդուհանդերձ Սպուտնիկի էֆեկտիվության հարց չէ, այլ պատվաստման գործընթացի, որը Ռուսաստանում գուցե ընթանում է շատ դանդաղ։ Այստեղ հարկ է նկատել, որ մենք ունենք հանրային մտածողության շատ ընդհանրություններ, հատկապես այդ հարցերում, եւ հնարավոր է Ռուսաստանում եւս շատերը ինչ-որ սատանայական վտանգների վախեր ունեն, ձեռնպահ մնալով պատվաստումներից։ Այդ առումով էլ Հայաստանում պետք է ուշադրության արժանանա այն, որ կորոնավարակի հարցում շատ թե քիչ կայուն եւ ապահով իրավիճակի հասնելու համար հարկավոր է արագացնել պատվաստման գործընթացը։ Առավել եւս, որ առկա տվյալներով առայժմ կարծես թե պատվաստվել է Հայաստանի բնակչության 2-ից 3%-ը։ Ռուսաստանի վիճակը ուշադրության է արժանի նաեւ մեկ այլ առումով։ Հայաստանը բացել է զբոսաշրջային դարպասները, ոլորտը սկսում է շնչել, ունենալ Հայաստանի տնտեսական կյանքում նկատելի աշխուժ ազդեցություն, իսկ ոլորտի հիմնական հոսքերը Ռուսաստանից են։ Ու թեև կան իհարկե առողջության հավաստման պայմաններ, պատվաստվածություն, կորոնավիրուսի բացասական թեստ, այդուհանդերձ մեծ հոսքերը պարունակում են ռիսկեր, հետևաբար այստեղ հարկավոր է թե բարձրացնել վերահսկողությունը Հայաստանի սահմանին, թե նաև բարձրացնել Հայաստանի բնակչության հավաքական իմունիտետը, պատվաստման գործընթացի ուղղությամբ հանրային աշխուժությունը բարձրացնելու միջոցով։ Պետք է անել առավելագույնը, որպեսզի մի կողմից չնվազի զբոսաշրջային ներհոսքը, որպեսզի Հայաստանը շարունակի ընդունել հյուրեր, այդ թվում Ռուսաստանից, ապահովել նրանց համար ժամանցային հարմարավետություն եւ հյուրընկալություն, բայց մյուս կողմից ապահովել համաճարակային վիճակի կայունություն եւ չունենալ որևէ նոր լոքդաունի պատճառ, որովհետեւ դա իր հերթին բերելու է ոչ միայն տնտեսական սահմանափակումների եւ բարդությունների, թե պետական, թե մասնավոր բիզնեսի, թե անհատական մակարդակում եւ թե դառնալու է քաղաքական մանիպուլյացիաների եւ անկայունության խթանման նոր առիթ, ինչի պատրաստ ուժերի պակաս Հայաստանը ցավոք չունի։ Եվ ավելորդ է խոսել, որ չկա նաեւ այդ հանգամանքն էլ Հայաստանի դեմ լայն իմաստով օգտագործելու արտաքին ուժերի պակաս։ Այդ տեսանկյունից գուցե հնչի չափազանցություն, սակայն պատվաստման գործընթացի խթանումը թերևս Հայաստանի համար ունի ոչ միայն առողջապահական, այլ նաև տնտեսա-քաղաքական անվտանգության եւ ինքնիշխան սուբյեկտության համար կարևոր նշանակություն։ Ճգնաժամն ավարտված չէ եւ 1.5 տարի անց կլինի նոր արտահերթ ընտրության անհրաժեշտություն, հայտարարել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն իր գլխավորած Հայաստան դաշինքի ակտիվի հետ հետընտրական հանդիպմանը։ Միևնույն ժամանակ Ռոբերտ Քոչարյանը հայտարարել է, որ խորհրդարանի ընտրության արդյունքում 21%-ով լինելով երկրորդ ուժը խորհրդարանում, իրենք դառնում են ուժեղ ինստիտուցիոնալ ընդդիմություն եւ պետք է շարունակեն իրենց պայքարը։ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունները անշուշտ ունեն մի կարևոր մոտիվացիա հիմք, նա հայտարարում էր, որ մասնակցելու են ընտրությանն ու հաղթելու են, եւ դրա համար ներդրել էր շոշափելի ռեսուրսներ, բայց ոչ միայն չստացվեց հաղթել, այլ երկրորդ եւ առաջին տեղերը զբաղեցնող ուժերի ձայների տարբերությունը ավելի քան 30% էր։ Սա անշուշտ հղի է թիմի ներսում տարակույսների առաջացմամբ, հատկապես հաշվի առնելով այն, որ Ռոբերտ Քոչարյանի օգտին աշխատող շատ շրջանակներ այդ քայլին են գնացել հենց համոզման, հավաստիացումներին վստահելու շնորհիվ, ակնկալիքով
խոսքով, որ ապագա հաղթանակի բաժնետեր են։ Ստացվեց, որ դարձել են քաղաքական պարտության բաժնետեր, ընդ որում խոշոր հաշվով պարտության։ Այդ պարագայում բավականին փորձառու Ռոբերտ Քոչարյանն անշուշտ հիանալի է հասկանում, որ կա թիմը պահելու, այդ տարակույսների ծավալումը թույլ չտալու անհրաժեշտություն, խնդիր, հրամայական։ Ընդ որում այստեղ մի իրավիճակ է, երբ զուտ նյութական կամ ֆինանսական ռեսուրսը չի լուծի ամբողջ հարցը, քանի որ մի բան է այդ ռեսուրսի ներդրում ապագա հաղթանակի մասին հավաստիացումով հանդերձ, մեկ այլ բան է այդպիսի ներդրում արդեն եղած անհաջողության կամ պարտության պարագայում։ Այդ տեսանկյունից երկրորդ նախագահի հայտարարությունները անշուշտ ուղղված են թիմային ոգին եւ շարքերը պահելուն, ինչի համար էլ նա փորձում է առաջ քաշել մոտալուտ նոր արտահերթ ընտրության սպասումը։ Մյուս կողմից կասկածից վեր է, որ խորհրդարանի ընտրության ներկայիս արդյունքն էլ կարող է չունենալ երկար կյանք իրավիճակին համարժեքության առումով։ Խնդիրն այն է, որ Հայաստանը գտնվում է աշխարհաքաղաքական եւ ռեգիոնալ քաղաքական բարդ հանգույցում, եւ այստեղ շատ բան կախված է արտաքին միջավայրում փոփոխություններից ու մարտահրավերներից։ Ըստ այդմ, այդպիսի միջավայրում երկրները պետք է պատրաստ լինեն նաեւ արտահերթ նոր ընտրությունների, եւ այդտեղ ըստ էության չկա որևէ արտառոց բան։ Այդ իմաստով զբաղեցնելով երկրորդ տեղը Ռոբերտ Քոչարյանի թիմային կռությունը պահպանելու խնդրից բացի նաեւ դիտարկում է միանգամայն ռացիոնալ հանգամանքը, արտահերթի հնարավորությունն ու դրան պատրաստ լինելը։ Այդ իմաստով զբաղեցնելով երկրորդ տեղը Ռոբերտ Քոչարյանի թիմային կռությունը պահպանելու խնդրից բացի նաեւ դիտարկում է միանգամայն ռացիոնալ հանգամանքը, արտահերթի հնարավորությունն ու դրան պատրաստ լինելը։ Դրան պետք է պատրաստ լինեն բոլոր ուժերը, թե իշխանությունը, թե նաեւ խորհրդարան չմտած քաղաքական միավորները։ Ընդ որում լուրջ հետևություններ արած լինելով հենց խորհրդարանի արդեն անցած արտահերթ ընտրությունից։ Միևնույն ժամանակ կա մեկ այլ խնդիր։ Եթե Ռոբերտ Քոչարյանը դիտարկում է Հայաստանի ներսում ապակայունացման ուղղված գործողությունների միջոցով առաջացնել ներքին ճգնաժամի նոր բռնկում եւ այդպիսով անել արտահերթ նոր ընտրությամբ իշխանության գալու նոր փորձ, ապա այդ քայլերը պետք է արժանանան համարժեք իրավաքաղաքական եւ հանրային գնահատականի, որովհետեւ Հայաստանում ապակայունացման որևէ նոր փորձով իշխանության հարց լուծելը այլ բան չէ, քան ազգային անվտանգության սպառնալիք, ով էլ որ անի այդ փորձը։ Պարոն Բաբայան, այլևս շաբաթ օրը բանակի ղեկավար կազմի հետ հանդիպմանը հայտարարել է, որ Հայաստանը պետք է ընդունի նոր իրականությունը եւ բանակցություններ սկսի Ադրբեջանի հետ սահմանը որոշելու համար։ Նա պնդել է, որ Հայաստանի հետ հաշտության պայմանագիր պետք է կնքել։ Ինչպես եք գնահատում այս հայտարարությունները եւ ինչ կարծիք ունեք հաշտության պայմանագիր կնքելու վերաբերյալ։ Բաբայան, հաշտության պայմանագիրը, եթե խոսում ենք ուղղակի որպես գաղափար, իհարկե ով է դեմ, որ նման բան լինի։ Ոչ ոք դեմ չէ, որ լինի հաշտության պայմանագիր, խնդիրն այն է, թե ինչ պայմաններով է այդ պայմանագիրը կնքվում, ինչ է լինելու, ոնց է լինելու կարգավորումը։ Բնական է, որ Ադրբեջանը հիմա չունի անկեղծ շահագրգռվածություն Հայաստանի եւ հայ ժողովրդի հետ բարեկամանալու եւ բարիդրացիական հարաբերություններ ստեղծելու։ Եթե այդպիսի նպատակ ունենային գերիների նկատմամբ նման վերաբերմունք չէին ցուցաբերի, բազմաթիվ պատանդներ ունենք, որոնց անուններն անգամ չգիտենք, կհրապարակեին անունները, չէին հարի այսպիսի հայատյաց նացիստական քաղաքականություն։ Հետևաբար այդ հաշտության պայմանագիրն իրենք ուզում են, որպեսզի հայերն իրենց ձեռքով հրաժարվեն Արցախից եւ ճանաչեն Ադրբեջանի մաս։ Դա են իրենք ուզում անել եւ բնական է, որ դա չպետք է տեղի ունենա։ Հարց. Տեսակետներ են հնչում, որ երբ Հայաստանում ձևավորվի նոր կառավարություն եւ Նիկոլ Փաշինյանը դառնա վարչապետ, առաջին այցը պետք է լինի Արցախ, որ նա պետք է ցույց տա Լեռնային Ղարաբաղի նկատմամբ իր վերաբերմունքը։ Դուք ինչպես եք գնահատում նման տեսակետը։ Բաբայան, եկեք սպասենք, տեսնենք, թե ինչպես է զարգանում իրավիճակը։ Ես այս պահի դրությամբ չեմ կարող ասել։ Սպասենք, տեսնենք, այցը լինելու է, թե չի լինելու, ինչ ձևով է լինելու, որից հետո կխոսենք։ Արցախը որպես կարևորագույն արժեք պետք է լինի պետականաշինության հիմքում։ Դա միանշանակ է եւ որևէ մեկը չի կարող ունենալ այլ կարծիք, բայց դրա դրսևորումները տարբեր ձևով պետք է լինեն, այդ թվում նաեւ այցերի, հայտարարությունների, այդ թվում այն բոլոր մարդիկ, որոնք
որոնք հակաղարաբաղյան ելույթներ կունենան, պետք է ենթարկվեն պատասխանատվության, այդ թվում քրեական։ Բազմաթիվ հարցեր կան, կսպասենք, կտեսնենք։ Հարց. Ալիևը նաև հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղը որպես առանձին միավոր չպետք է դիտարկել այն որպես առանձին միավոր գոյություն չունի։ Այս հայտարարություններն ինչ կարող են փոխել ներկա իրավիճակում։ Բաբայան. Իսկ դուք ինչ եք սպասում Ալիևից, որ ասի Լեռնային Ղարաբաղը գոյություն ունի կամ անկախ պետություն է։ Իհարկե, Ալիևը պետք է այդպես ասի։ Մենք պետք է չափազանց սառնասրտորեն վերաբերվենք այդ բոլոր հարցերի նկատմամբ, որովհետև դա այն է, ինչ սպասելի է Ադրբեջանից։ Այդտեղ որևէ տարօրինակ բան չկա։ Հարց. Արցախում ներքաղաքական լարված իրավիճակն արդեն հանդարտվել է։ Բաբայան. Այո, հանդարտվել է, լարվածություն չկա, իրավիճակն ընդհանուր առմամբ նորմալ է ու հանգիստ։ Հարց. Դեմարկացիայի, դելիմիտացիայի գործընթացը որ սկսվի, Արցախի իշխանությունները եւ դուք որպես ԱԳ նախարար, ինչ նկատառումներ ունեք դրա հետ կապված։ Բաբայան. Սա շատ կարևոր գործընթաց է, բայց նաև պատմական գործընթաց կարող է լինել, քանի որ կամ այսպես կարող է շրջել հայոց պատմությունը, կամ այնպես։ Տեսնենք, ինչպես կզարգանան իրադարձությունները։